SpaceX տիեզերանավով երկիր մոլորակի ուղեցիր է դուրս բերվել Հայաստանի առաջին արբանյակը։ Հայկական կողմին է վերադարձվել հայ-ադրբեջանական սահմանը հատած զինծառայող Էդուարդ Մարտիրոսովը։ Հայաստանի վարչապետը եւ Միացյալ Նահանգների դեսպանը մտքեր են փոխանակել հայ-ամերիկյան հարաբերությունների օրակարգի շուրջ։ Արարատ Միրզոյանն Անջեյ Կասպրչիկի հետ զրույցում վերահաստատել է հայկական կողմի դիրքորոշումը Արցախի հարցի համապարփակ կարգավորման շուրջ։ Միացյալ Նահանգները ողջունում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման հանձնաժողովների առաջին նիստի անցկացումը, Բլինքեն։ Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական ժառանգության պաշտպանությունը Հայաստանի առաջնահերթ խնդիրներից մեկն է, արտգործնախարար։ Չեռնոգորիայի նախագահն այցելել է հայոց ցեղասպանության հուշահամալիր։ Շվեդիան եւ Ֆինլանդիան չեն դառնա ՆԱՏՕ-ի անդամ, քանի դեռ Անկարայի պահանջները չեն կատարվել, Քալան։ Խերսոնի շրջանում ռուսական անձնագրերի տրամադրման կետեր կբացվեն։ Եվրամիության որոշ երկրներ առաջարկում են զիջել Ուկրաինայի տարածքների մի մասը, Պոդոլյակ։